ուսման գլխավոր հովանավորն է Նակոյլ ընկերությունը իր մոթուլ ապրանքանիշով։ Автомобиль или мотоцикл – не имеет значения. Выбор масла очевиден. Матюль – горячая страсть, холодный расчет. Հետարվարի 28, Հայաստանի, Վրաստանի և Իրանի էքստրիմի սիրահարներն այս անգամ իրենց ուժերը կչապեն ծաղկաձորում, off-road trail ավտոմրցարշավի շրջանակներում։ Թաց հողածածկի փոխարեն հաղթական ուղին անանցանելի կդարձնեն սառույցնությունը, իսկ ցրտին ու սառնամանիքին կհակադրվի թեժ պայքարը։ Դե իսկ այս ամենը բացառիկ իրավունքով կնկարահանի ավտոդրայվը։ Ով է հաղթողը, ով պարտվողը, դիտեք միայն կենտրոնի եթերում։ Բարև սիրելի հեռուստադիտող, սրտանց ողջունում ենք ձեզ մեր եթերում։ Եթե հիշում եք, նախորդ շաբաթ մենք սկսել էինք լուսաբանել Trophy Sprint Ռուսաստանի անկախ արմիությունների ֆեդերացիայի առաջնությունը։ Ուրախությամբ ուզում եմ փաստել, որ այսօր ևս ականատես կլինենք թեժ և դիտարժան մրցության, քանի որ ներկայացնելու ենք սպորտ դասի մրցելույթները։ Ավտոմեքենաները, որոնք մասնակցում են սպորտ դասի մրցելույթներին, ավելի հզոր են։ Բացի այդ, թափքի տարբեր ձևափոխությունները բարձրացնում են ամենագնացի անցողունակությունը, ինչի շնորհիվ անձնակազմերը խոչընդոտները հաղթահարում են մեկը մյուսի հետևից։ Ահա Կաբարդինո-Բալկարիան ներկայացնող անձնակազմը մեր էկրաններին։ 20 համարով հանդես են գալիս Մուրադին Շարովը և Ալիմ Շապսուխովը։ Նրանք թեև դանդաղ, բայց հստակ անցնում են ձորակը և շարունակում ճանապարհը։ Նրանցից հետ չի մնում Մինվոդին ներկայացնող զույգը, Իգոր և Դմիտրի Սարիչևներ, համար 34։ Նշեմ, որ այս մրցությունը կրում է միջազգային բնույթ։ Այստեղ են ժամանել անձնակազմեր Ռուսաստանի տարբեր շրջաններից ու Հայաստանից։ Այս մրցության բոլոր դասերում մենք հանդիպել ենք խորհրդային արտադրության Lada Niva Magnish-ի ամենագնացի։ Այս մեկը ևս բացառություն չէ։ Համար 54, Գենադի Տյուտյուննիկով, Դմիտրի Լոգբինով։ Մինչ նրանք փորձում են ճոպանակի օգնությամբ հաղթահարել զորակը, նրանց շրջանցում է 20 համարը։ Ահա և մեր հաջորդ անձնակազմը, Դավիթ Մարտիրոսյան և Էդուարդ Գաֆյաջյան։ Հուսով եմ նրանք այսօր կկարողանան հաջող ելույթ ունենալ։ Դավիթն ու Էդուարդը բավական լուրջ են պատրաստվել այս մրցությանը, բացի այդ նրանք մարտական են տրամադրված։ Ելո,
Ցուցու հաջորդ հատվածը իրենից ներկայացնում է բավական խորը ջրափոս, սակայն սա ջրափոս կարելի անվանել միայն պայմանականորեն։ Այն ավելի շատ լճակ է, քան ջրափոս։ Ահա անձնակազմներից մեկը հուսահատ փորձեր է ձեռնարկում դուրս գալ ծուղակից, սակայն բժշկական լեզվով ասած, ջրային պրոցեդուրաները իսկը ձեզ համար են։ Ահա Դավիթը առանց մեծ դժվարության շրջանցում է նրանց։ Հայկական անձնակազմի համար դժվարություն չեն առաջացնում նաև հաջորդ խոչընդոտները։ Դավիթն ու Էդուարդը դրանք անցնում են կանգ չառնելով ոչ մի ցեխակույտի առաջ։ Այս դասում ավտոմեքենաների քանակը ավելի փոքր է, քան նախորդ անգամ, սակայն դրանից մրցակցությունն ու պայքարը պակաս թեժ չի։ Մրցուղու բարդ ու դժվարանցանելի հատվածները բավական դիտարժանություն են ապահովում։ Հայկական անձնակազմը բավական մեծ արագություն է զարգացնում մրցուղու ուղագից և համեմատաբար արագընթաց հատվածներում։ Առայժմ ոչ ոք այսպիսի ցուցանիշ չի ունեցել։ Եթե այսպես շարունակվի, կարծում եմ, մերոնք հավակնում են նվազագույնը մրցանակային տեղի։ Այս զորակը կարծես պատուհաս է դառնում արշավորդների ու նրանց օգնականների համար։ Հողը բավական փխրացել է, և անիվները մեծ դժվարությամբ են ապահովում ամենագնացի առաջընթացը։ Միգուցե թափավազքով է պետք անցնել։ Ոչ։ Իգոր Սարիչևը հաջողում է գլխի վայր շուրջ տալ ամենագնացը։ Ահա այսպիսի դեպքերի համար են նախատեսված խողովակային աղեղները, որոնցով ամրացվում է ավտոմեքենայի սրահը։ Հանդիսատեսի օգնությամբ ավտոմեքենան ուղղվում է, սակայն այս անձնակազմը արդեն չի կարողանա շարունակել մրցավազքը։ Այս ընթացքում հայկական անձնակազմը արդեն հասցրել է ավարտել մրցելույթը և դատելով իրավիճակից ավարտել է բավական բարձր ցուցանիշով։ Я тебе говорю, надо было мне сюда пойти. Валера. Нормально. Yeah.
Ահա մրցուղի է մտնում Վլադիկավկազը ներկայացնող անձնակազմը։ 19 համարի Լադա Նիվայով հանդես են գալիս Ազամատ Կիրգուևը և Արթուր Կայիրովը։ Հենց սկզբից կարծես բախտը չի ժպտում նրանց, ավտոմեքենան տրորում է մրցուղու բաժանարար ժապավենը, սա հավանաբար մրցավարների կողմից կդիտարկվի որպես տուգանք։ Հաջորդ անձնակազմը, որը կրում է 72 համարը, անմիջապես դիմում է Խարիսկի օգնությանը։ Կելքին է մոտենում 77 համարի անձնակազմը, գրկին Լադա Նիվա։ Երկու անձնակազմեր հողերի մեջ թաղվել են կողք կողքի, տեսնենք թե ոչ տուրմանի ճանքերը ավելի արդյունավետ կլինեն։ Վերջապես Ռոման Յակովլևը, ով կարողացել էր փոքրիկ ծառը օգտագործել խոչընդոտը հաղթահարելու համար, կարողանում է ավտոմեքենան դուրս բերել ծուղակից։ Նրանց հետևում է անզոր դադով Ասեմիր Ժիգունով զույգը։ Кайфуем, сегодня мы с тобой кайфуем. Հաջորդ անձնակազմը հասնելով թմբի գագաթին կրկին դիմում է ճոպանակի օգնությանը։ Հարկ է նկատել, որ ձորակը առանց ճոպանակի հաղթահարել են միայն փոքր թվով անձնակազմեր, որոնցից մեկն էլ հայկական անձնակազմն է Դավիթ Մարտիրոսյանի գլխավորությամբ։ Այս ընթացքում 72 համարի անձնակազմը կարողանում է կրկին հաղթահարել արգելքը և շարունակել մրցելույթը։ Նրանք սկսում են լուրջ մրցակցություն ցույց տալ հայկական անձնակազմին, որը արդեն 3 լիարժեք պտույտ է կատարել և սպասում է իր մրցակիցների արդյունքներին։ Այս նույն խոչընդոտը արդեն 3-րդ անգամ է փորձում հաղթահարել Եվգենի Ժալիբին Ռոման Յակովլև զույգը։ Առայժմ դա նրանց չի հաջողվում, սակայն այս զույգը լուրջ հայտ է ներկայացրել մրցանակային տեղ գրավելու համար։
Վերջապես, ավարտվում են նաև սպորտ դասի ներկայացուցիչների մրցելույթները։ Այստեղ մենք ուրախանալու առիթ ունենք։ Դավիթ Մարտիրոսյան, Էդուարդ Գայֆաջյան զույգը տանում է շատ կարևոր ու բաղձալի հաղթանակ։ Սպորտ դասում անվիճելի առաջատար ու լիարժեք հաղթող։ Հայկական անձնակազմը կատարել է 3 լիարժեք պտույտ, ու դա կատարել է ռեկորդային կարճ ժամանակահատվածում՝ 16 րոպե 40 վայրկյան։ Իսկ սրտե շնորհավորում ենք մեր հայրենակիցներին բարձր ցուցանիշի ու հաղթանակի կապակցությամբ։ Համոզված ենք, այս հաղթանակի համար նրանք ջանք ու եռանդ չեն խնայել։ Ներդրել են ամեն ինչ, ժամանակ, նյարդեր, մի խոսքով, նրանք այս հաղթանակը անկասկած վաստակել են։ Եվ մեր դրոշը հայկական, թողծածան դի միշտ հաղթական, դուք էլ եղեք միշտ մարտական։ Եվ մեր դրոշը հայկական, թողծածան դի միշտ հաղթական, դուք էլ եղեք միշտ մարտական։ Ձեզ ենք նայում հույսերով, մեծ հավատով հույսերով, միշտ եղեք առյուծներ, արծիվներ, Մարդիկ ուժնեն հարգում արդար, նաև մտքի ուժը ճարտար, գեցեք հայոց մեր մարզիկներ, ով հարապանց մեր մարզիչներ, աստված լինի թիկունքին ձեր։ Գեցեք հայոց մեր մարզիկներ, ով հարապանց մեր մարզիչներ, աստված լինի թիկունքին ձեր։ Ավտոդրայվը շնորհավորում է մրցանակակիրներին և հաջողություն մաղթում բոլոր մասնակիցներին, մաղթելով նրանց մարզական նորանոր հաջողություններ։ Հիշեցնեմ միայն, որ բաց թողած հաղորդումները կարող եք գտնել մեր պաշտոնական կայքում www.avtodrive.am։ Առողջ եղեք։ Փետրվարի 28, Հայաստանի, Վրաստանի և Իրանի էքստրիմի սիրահարներն այս անգամ իրենց ուժերը կչափեն Ծաղկաձորում, Off-Road Trail ավտոմրցարշավի շրջանակներում։ Թաց հողածածկի փոխարեն հաղթական ուղին անանցանելի կդարձնեն սառույցնությունը, իսկ ցրտին ու սառնամանիքին կհակադրվի թեժ պայքարը։ Դե իսկ այս ամենը բացառիկ իրավունքով կնկարահանի Ավտոդրայվը։ Ով է հաղթողը, ով պարտվողը, դիտեք միայն կենտրոնի եթերում։ Հաղորդման գլխավոր հովանավորն է Նակոել ընկերությունը իր Մոթուլ ապրանքանիշով։ Автомобиль или мотоцикл не имеет значения. Выбор масла очевиден. Мотюль – горячая страсть, холодный расчет.